Ամեն գործողություն, ես կասեի, երևի քառակի անգամ արվեց։ Կարկուտի համար։ Հա, կարկուտի համար։ Բա հիմա արդեն պետքա բադրջան ունենայինք, պամիդոր ունենայինք, բայց դե դա տեսնում եք թազանոր, եսի հələ բադրջանը ինչ որտեղ կարող ա լինի, պամիդորն ու բիբարը հույս չկա որ եղնի։ Օգնություն խոստանում էին, այստեղ ոչ մի բան էլ չարեցին, ինչ տվեցին մի քիչ սերմ, այդ սերմը ինչ անես։ Ինչի սերմ։ Հիմնականում վարունգի սերմ տվեցին, էդ ա որը ցանել ենք։ Գազար, լոբի, ամեկին մի բուռ լոբի տվեցին, մի բուռ լոբով ինչ պիտի անես։ Գազարը Կամ էսքան գազար, չէ, գազարը բերես տե ցանես, ինչ անես, էսքան գազարի սերմ են տվել, էդ ինչ։ Հիմա էս մասը նայեք, էս ամբողջ, էսքան տեղը պահպանվել է, նայեք, մոտավորապես էս ճղին նայեք ու պատկերացրեք ծառը։ Իսկ հիմա այն գնաց, ֆռած այն կողմը ընդհանրապես չկա վեր։ Էս կողմից է խփվել։ Այդտեղ էլի մի քանի հատ մնացել է։ Իսկ էս կողմը ընդհանրապես բան չի։ Էս ծառի տերևներն էլ նոր է վերականգնվել, թե չէ այն ժամանակ որ գայք նայեք, էս կողմը տերև գոյություն չուներ։ Ես արդեն գարունը ոնց բացվել է, 4 բուժում արել եմ։ Բայց դե հիմա էլ է ծառը բուժում ուզում է, սնեցում ուզում է, բայց դե հնարավորություն չկա որ տանք։ Ու ծառի 10%-ն է մնացել, բան չի մնացել, լրիվ լցվել է տակ, նեղել է, դեղցը տենց, ծիրանը տենց։ Ամեն ծառը առնվազն 100 կիլոյի կարկուտի ակնկալիք կա։ Հիմա Բայց այս կարկուտի արդյունքում ամեն մի ծառ երևի 10-15 կիլոյի չափի, եթե նույնիսկ դա ապրանքային տեսքի ամենայն դեպս ոչինչ չկա ծառի վրա, տեսեք։ Շուկայում իրացնելու բան չի։ Հիմա գործարանը ինչ որ հայտարարել են, որ 70 դրամով ընդունում է, այդ տեսքով բան ենք անում, որ 70 դրամով հանձնվի գոնե։ Կատարված ծախսերի արդյունքում օգնությունը դա միանշանակ պետք է լիներ որոշակի դրամական տեսքով կամ որոշակի հարկերի, տուրքերի, ջրի վարձերի զիջման տեսքով, որը առայժմ հələ որ հարթության վրա խոսակցություն կա, բայց իրականության մեջ ոչինչ չի եղել։ Ես գնում եմ պապայի հետ։